Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստադեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի բանի բահված դրախտին մեջ սառցեց հրաշրջանը։ Աջակցինք Արցախին ձերակիրի շրջանակներուն եկեղեցվո թեմերուն մեջ նվերներ կփաժնեն Արցախցի 18,000 երեխայի։ Ադրբեջանի ցամանին ճշգրտումը գլա Վրաստանի 2021 թվականի արդակին քաղաքական առաջնահերթություններ են մեկը։ Անկարան գցանգանա վերանայել Լոզանի պայմանագիրը։ Լավրով Արցախի հարցով Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև հանդիպում կազմակերպելու պատրաստակամություն հայտնաձե։ Հայկական ֆիլմերը 2020-ի միջազգային կինոփառատոններուն։ Ավանդական հայկական դարեհաց։ Արեմադյան Հայաստանի Վան նահանգի Մուրադ Եկավարին մեջ գտնվող բնության հրաշք Փերգրի Չրվեժո մասամբ Սարաձե անցաչապատ տեղացածություն են երկ սկսած ցուրտ եղանակի պատճառով։ Բարձրությունը մոտ 15 մետրի հասնող Չրվեժը, որը դարվա բոլոր եղանակներուն յուրահատուկ գեղեցկությամբ կգրավե դեղացի և օդար երկրի հազարավոր այցելուների ուշադրությունը։ Այժմ սառցապատ տեսարանով գիհիշեցնե ձարի ճյուղերու, որոնք պատված են սպիտակ փյուրեղներով, առաջացնելով անվերջ դիտելու և զմայլվելու ցանկություն։ Մուրադի Եկավարին մեջ չերմաստիճանը 0 են ցած է 18 աստիճանով։ Այդ պատճառով Փենդի Մահիկեդեն վեր գտնվող Չրվեժի հատված մծած կվերե սարույցով։ ՆՍՕԴԴ Քարեքին երկրորդ զայրակույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսի դնորինությամբ հաստատված Մայրաթոր Սուրբ Էջմիածինի աջակցին Արցախին ձրակիրի շրջանակներուն համագարկող անսախումբը օրերս արդեն ձեռնամուխ եղած է շարք հումանիտար ծերնարկներու իրականացմանը։ Մայրաթորի սոցիալական ծառայություններու գրասենյակի միջոցով Շիրագի, Քուքարքի եւ Արմավիրի թեմերուն մեջ բարենային սնունդի եւ հիգենիկ բարականերու աջակցություն ցուցաբերել է Արցախեն տեղահանված 205 ընտանիքի։ Աջակցությունը գդրամատրվի առաջիկա 4 ամիսներուն եւ գնդկրկե նաեւ Հայաստանի մեջ հաստատած այս ընտանիքներու կոմունալ վարձերու վճարումը։ Ձրակիրի ռոժանտագերու նպատակով Մայրաթոր Սուրբ Էջմիածինի մեջ աշխարհասփյուր թեմերը նստացած են շարք մնվիրատություններ։ 2021 թվականին Վրաստանի արդակին քաղաքական առաջնահերթություններ են մեկը գլա Ադրբեջանի հետ ցահմանի ճշգրտումը։ Այս մասին նախորդին ամփոփելով իր ղեկավարած քերադեշչության անցնող դարվա կորձունեությունը հայտարարեց Վրաստանի արդակին քորձերու նախարար Թավիթ Չալկալյանը։ Հիշեցնենք նաև, որ վրաց-ադրբեջանական ցահմանի ամենավիճելի հատվածը 6-րդ տարին հիմնադրված Թավիթ Քարեջի վանական համալիրի շրջանի մեջ է, որ ուհանդեպ հավանականություններ ունին թե Բաքուն, թե Թիբլիսին։ Ստեղծված իրավիճակին գրգին պետք է փաստել, որ Անդրկովկասի մեջ սահմանային վեճերու լուծման միակ ճանապարհը 1920 թվականին գնքված Սևրի պայմանագրով սահմանային հարցերու լուծումն է, որը միջազգային իրավունքի անկախտելի մասն է եւ քերագա միջպետական համաձայնագիրներու նկատմամբ։ Թուրքիայի էներգետիկայի նախարար Ֆաթիհ Դոնմեզը բարձրացուցած է 1923 թվականի Լոզանի պայմանագրի վերանայման հարցը, որու մեջ որոշված են Հունաստանի եւ Թուրքիայի միջև արգա սահմանները։ Առաջին համաշխարհային պատերազմին եւ անոր հաջորդած պատերազմներին յետ կային որոշ պայմաններ, որոնք բարձ չէին եւ միգուցե անոնք այսօրվա քննարկումներու հիմք դրաձեն։ Անոնցմե մեկը Լոզանն է, բայց անցեր է 100 տարի։ Ես կգարձեմ, որ մենք կարող ենք քննարկել եւ պայմանավորվել, հայտարարած է ան։ Աննայեվացենքին մեղադրել է դարաշրջանի մեջ լարվածության եւ երկու երկիրներու միջև ձովային սահմաններու շուրջ վեճի համար։ Ռուսաստանի Տաշնության արդակին քորձերու նախարար Սերգեյ Լավրովը Հայաստանի ու Ադրբեջանի միջև հանդիպում կազմակերպելու պատրաստակամությունը հայտնաձե Արցախի խնդիր չլուծված քաղաքական հարցերու քննարկման համար։ Արմենպրեսի փոխանցումը այս մասին Լավրովը հայտնել է դասին դված հարցազրույցին։ Ինչ կվերաբերվի մինչև հիմա չլուծված քաղաքական հարցերու քննարկմանը, կարող են վերահաստատել մեր պատրաստակամությունը ինչպես ասկային, այնպես էլ ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու քիզով աջակցելու այդպիսի հանդիպումներու կազմակերպմանը, երբ կողմերը պատրաստ կլան ասացել Լավրովը։ Ինչպես կհայտնի panorama.am-ը ռեժիսոր Նորա Մարդիրոսյանի, երբ որ կամին հանդարտվի ֆիլմը ընդդրվեր է Կանի միջազգային 70-րդ փառատոնի բարձրագույն ընտրության առաջին լիամետրաժ ֆիլմ անվանագարքին։ Ռեժիսորի այս աշխատանքը հետագաղության շրջանի առաջին ֆիլմն է, որը Կանի մեջ ներկայացվել է Հայաստանեն։ Ռեժիսոր Արամ Շաբազյանի «Չնչիկ» ֆիլմը 2020-ին ընդգրկվել է ասիական ամենամեծ և ներկայացուցչական Բուսանի միջազգային կինոփառատոնի նոր հոսանքներ մրցույթային ծրագրին։ Ֆիլմի համաշխարհային պրեմիերան կայացել է Բուսանի փառատոնի շրջանակներուն։ Ջիվան Ավետիսյանի «Թրախտի դարպասները» ֆիլմը 2020-ին մասնակցել է բազմաթիվ միջազգային կինոփառատոններու եւ ստուգադեսներու։ Երիտասարդ ռեժիսոր Ալեքսանդր Բաղդասարյանի նոր դարվա «Քոջի» կարճամետրաժ խաղարգային ֆիլմը 2020-ին ներկայացվել է Գլերմո Ֆերանի կարճամետրաժ գինոյի միջազգային հեղինակավոր փառատոնին։ «Մարդին» նույն ֆիլմը ներկայացված է նաեւ Շվեյցարիայի մեջ Թարցիալ փառատոնի։ Անգինե Եսայանի «Շեմիցային գոմ» կարճամետրաժ ֆիլմը 2020-ին արդեն ընդդրվել է նույն Գլերմո Ֆերանի փառատոնի հիմնական մրցույթային ծրագիրին։
Ամանորին ավանդական հայկական ընտանիքներուն մեջ գար դիսական հաց տխելու սովորույթը, որու խորհուրդը նվիրված է եկող դարվա հաջողություններուն։ Դիսական հացը կգոչվի դարեհաց կլոր կամ ցևացև դեսկով, իսկ մեծությունը ըստ ընտանիքի անդամներու թիվով։ Դարեհացի երեսը սերմերով եւ միրգերով զարդարել է խորհրդանշե դարվա հացի եւ միրգերու արադության քաղապարը։ Ներսը միջին կլոբի սիսեր փոքրիկ օրից կամ մետաղաթրամ գտնեն։ Միջին կդան այդ տարվա հարստության խորհրդանիշն է։ Ըստ ավանդույթի, դարեհացը գորնվեր դան փոքրիկի մեջքին եւ անգվորոշեր, որ գդորը որու բաժինն է։ Ուդելու պահին, որու բաժինի մեջ կգտնվի միջին կդարին այդ մարդու համար հաջողակ կլա։ Դարեհացի պատրաստման եղանակը հետեւյալ հղմամբ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ոստան ավանդական երգի բարի խումբ Ավետիս։ Սովորական ողջական դարբերակը ներկայացված Արեմեդյան Հայաստանի Պետական Հերուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։